Ռաֆիկն ի վчём նի վինավատ, հա Նիկոլ Փաշինյանը բմբուլներներ քորում, թևերի հրեշտակային, մեկը կռիվը սկսեց։ Հարոն Խաչատրյան, ես Նիկոլ Փաշինյանի փաստաբանը չեմ։ Հողզիճումից հրաժարվեց, որ հիմա միակողմանի զիջումներ անի։ Բա Ադրբեջանն ինչ ա զիջում։ Ինքը ասում է, ես կանխում եմ պատերազմը, բայց ինքը խոստովանում է, որ երբեք պատերազմը այսքան մոտ չի եղել, ինչ որ ինչպես հիմա։ Ով դարավ փոքր Հայաստանը եւ Նիկոլ Փաշինյանը, որ Միացյալ Նահանգներին, Ռուսաստանին եւ Ֆրանսիային ձեռնոցն էտի։ Ոստիկանական զորավարժություններով բանակ չեն զորացնում, Ադրբեջանին չեն կանխում։ Երբեք չի եղել աշխարհում մի դեր, որ զիջումով պատերազմ կանխի։ Այսինքն, որպեսզի ազգի դավաճան իրան չհամայն, ինքը գերադասեց պատերազմ, հազարավոր զոհեր Արցախի կորուստ, կորցրած զինվորական, ռազմական արսենալը չի վերականգնում։ Այսինքն նաև մենք ենք մեղավոր, որ Ռուսաստանը կամ ՀԱԿՄ-ը չօգնեցին, երբ մեր վրա հարձակում տեղի ունեցավ։ Չէ, ես էլ Ռուսաստանի բանը փաստաբանը չեմ, ինձ ճիշտ հասկաց։ Մենք պետք է համաձայնվենք, որ ՏԱԾ շրջանի առաջնորդը Թուրքիան լինի։ Վերջապես Փաշինյանը հասկանում է, որ ժողովրդի համբերությունը անվերջ չի։ Դանով էլ ինքը հողան ախապատրաստում, որ Ալևի մյուս պահանջը կատարի։ Ձեզնից բացի տենց բան գիտի մեկ էլ Նիկոլ Փաշինյան։ Չէ, իշխանությունը թող ժամանակի չուրախանա։ Բարև ձեզ, այսօր մեր հյուրը ազգային ժողովի Հայաստան խմբակցության պատգամավոր Արթուր Խաչատրյանն է։ Շնորհակալ եմ պարոն Խաչատրյան մեր հրավերն ընդունելու համար։ Սիրով։ Պարոն Խաչատրյան, պարբերաբար ակտիվանում են խոսակցությունները խաղաղության պայմանագրի հնարավոր կնքման վերաբերյալ։ Ինչ է կարծում, մոտ ապագայում հնարավոր կլինի կնքել խաղաղության պայմանագիրը Ադրբեջանի հետ։ Գախված նրանից, թե խաղաղություն ասելով ինչ եք հասկանում։ Դե խաղաղություն ասելով հասկանում ենք սահմանների հանդարտություն, հանգստություն։ Գիտեք, երբ կնքվեց Վերսալի պայմանագիրը, սահմաններին հանգստություն տիրեց ոչ երկար ժամանակով։ Բայց Վերսալի պայմանագիրը Ֆրանսիայի համար հաղթանակ էր, Գերմանիայի համար պարտություն էր։ Խաղաղությունը երևի աշխարհի ամենատարողունակ բառն է։ Աշխարհի ամենախաղաղ տեղն էլ գերեզմանոցն է։ Եվ հանգուցյալներին ասում են հանգչիր խաղաղությամբ։ Հիմա նման խաղաղություն Ադրբեջանը մեզ է պարտադրում։ Եթե Հայաստանը դրան համաձայնվի, 15 րոպե հետո կարող է այդ խաղաղությունը գա։ Դուք ճանոթացել եք նաև, ճիշտ է, վերջերս թույլ չէին տալիս, բայց կարծեմ դրանից առաջ ճանոթացել եք խաղաղության պայմանագրի տարբերակների եւ հաստատ ավելի լավ գիտեք, թե ինչեր են ներառված դրա մեջ։ Այդ փաստաթղթի մեջ խաղաղության նշույլ չկա։ Դա կատարյալ միակողմանի կապիտուլացիայի փաստաթուղթը։ Ադրբեջանի զիջումների պահանջների մենյու է։ Չի կարող տարածաշրջանում կամ ընդհանրապես որևէ տեղ լինել խաղաղություն երկարատև, եթե այն հիմնված չլինի արդարության վրա։ Ես Վերսալի պայմանագիրը հիզոր չնշեցի, հաղթանակի վրա հիմնված խաղաղության պայմանագրերը ժամանակավոր հրադադար են, ցանկացած հրադադար, ցանկացած խաղաղության պայմանագիր, եթե արդարության վրա հիմնված չի, դա ժամանակավոր հրադադար է, կարճ, երկար, բացարձակապես կապ չունի։ Կլինի խաղաղություն, եթե կողմերի օրինական պահանջները, հետաքրքրությունները բավարարվեն, կենսական շահերը պահպանվեն։ Հայկական կողմի համար դա Արցախի ժողովրդի վերադարձի իրավունքի իրացումն է։ Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունում միջազգային անվտանգային երաշխիքների ստեղծումն է, Հայաստանի եւ Արցախի միջև անխափան կրկնում եմ, ցամաքային կապի հաստատումն է եւ Արցախի քաղաքական կարգավիճակի վերաբերյալ բանակցությունների վերսկսումն է հայտնի սկզբունքների հիման վրա։ Բայց ինչու պիտի Ադրբեջանը զիջի դրանք։ Եթե Հայաստանը չպահանջի, Ադրբեջանը իհարկե չի զիջի։ Բայց պահանջելու համար նաև կարողություններ են պետք, ասում եմ, կարողությունները կային։ Կային չէ՞ կարողությունները։ Ինչ եղա։ Դե մենք անցանք պատերազմով 44 օր։ Այո, անցանք պատերազմով 44 օր, իսկ ինչի՞ այդ պատերազմը եղավ։ Ինչի՞ այդ պատերազմին մենք մնացինք մենակ։ Իշխանությունն ասում է պատերազմը անխուսափելի է։ Ո՞վ ասեց։ Ինչի՞ չի ընդհատվել։ Փաշինյանը բազմաթիվ անգամ հայտարարել է։ Ես էլ բազմաթիվ անգամ իրան նայելով ասում եմ, որ ձեր ասածը իրականության հետ ոչ մի ակրս չունի։ Ո՞վ ասաց։ Եթե ինքը չգնար այդ մաքսիմալիզմի,
Եթե ինքը նախև առաջ մեր հարաբերությունները չխզեր բոլոր դաշնակիցների հետ, եթե ինքը ձեռնոց չնետեր միջազգային հանրությանը, եթե ինքը չասեր այդ հետաձգված հանրաքվեի գաղափարը ինձ դուր չի գալիս, ով դարավ փոքր Աստանա եւ Նիկոլ Փաշինյանը լրագրող, որ Միացյալ Նահանգներին, Ռուսաստանին եւ Ֆրանսիային ձեռնոց նետի, ով դարավ? Այսքան երկրներ կրկնում եմ, աշխարի 3 հզորագույն երկրներ 10 տարուց ավել, 16 տարի, մի քիչ շատ ասեցի, 14 տարի, մշակում են շրջանակ հակամարտության կարգավորման, հանկարծ գալիս է մի հատ Նիկոլ Փաշինյան փողոցից, ու ասում է ձեր արածը ինձ դուրս չի գալի, ճղեք, գցեք աղբի դույլը, բա ի՞նչ հետևանքներ էր սպասում, բա որ անվտանգային մեր համակարգի ղեկավարին, կալանավորելու որոշումը կայացում, չի մտածում, թե ինչ ռեպուտացիոն ռիսկի է ենթարկում կազմակերպությունը։ Ձեր նշած այդ ո՞նց եղավ, որ հենց իր ժամանակ այդ պատերազմը բռնկվեց։ Հայմա ինքը ասում է 16 թվին էլ էր եղել, 16 թվականի ապրիլի 3-ին Հայաստան-Իսրայել պատգամավորական բարեկամության խմբի հրեա նախագահ Հայաստանում էր, կնեսետի փոխխոսնակն էր, դատապարտեց Ադրբեջանի ագրեսիան։ 20 թվականին Իսրայելը Ադրբեջանի ամենամեծ զենք մատակարարողն էր։ Այդ ո՞նց եղավ այդ ամեն ինչը։ Ռաֆիկ Նիվչումն ի վինավատ, հա Նիկոլ Փաշինյանը բանա, այս բմբուլներն էր քորում, թևերի հրեշտակային, մեկը կռիվը սկսեց։ Ձեր նշած տարբերակում, որ միջնորդները առաջարկել էին, նաև ներառում էր տարածքների զիջում։ Այո, դա երևի 1993 թվականից գործում էր կարգավորման բանաձև։ Տարածք կարգավիճակի դիմաց, ով չգիտի դա։ Ով չգիտի դա։ Կամ եկը, որը դա չգիտի։ Նիկոլ Փաշինյանն ասում է, եթե ես այդ տարածքները հանձնեմ, ինձ ազգի դավաճան կա։ Այսինքն, որպեսզի ազգի դավաճան իրան չհամարեն, ինքը գերադասեց պատերազմ, հազարավոր զոհեր Արցախի կորուստ։ Հիմա ինչ է համարում ազգը իրան։ Փրկիչ։ Որ թուրքը մտել է ջերմուկ, փրկիչ է իրան ազգը համարում։ Որ Կիրանցի դպրոցից մի քանի մետրի վրա թուրքական սահմանը անցնում, փրկիչ է համարում։ Դատելով իր շփումներից քաղաքացիների հետ, ոչ բոլորն են կարծում, որ ինքը դավաճան է։ Այսքան այդ որոնք են շփումները, առավոտվա ժամը 5-ին հեծանվի։ Հա։ Չէ, վերջերս երբ այցելել էր Շուռնուխ, իրեն ինչպես դիմավորեցին այնտեղ։ Էլ լավ, ցանկացած բեմադրություն էլ կարելի է կազմել։ Կարծում եք բեմադրություն է։ Անկասկած, վստահ եմ։ Հիշում եք, որ գնացել էր Արարատի մարզ, իրան քաղաքացիներ ընտրողները մոտեցել հարցեր էին տալի, վերջը պարզվեց այդ քաղաքացիներից մեկը կամ Արարատի մարզի կամ Արարատի միլպետն ա Պարոն Խաչի։ Կամ եթե հիմա այն հիմա չեն համարում դավաճան, այն ժամանակ էլ այդ կարմի խումբ, որը չէր համարի դավաճան։ Կար չէ այդ խումբը։ Շատ լավ, այն ժամանակ ինքը զիջումներ չի արել, հիմա անում է այդ զիջումները, իսկ դուք իրեն քննադատ։ Չէ, դուք խառնում եք ամեն ինչ։ Փողզիջումը եւ զիջումը տարբեր բաներ են։ Փողզիջումից հրաժարվեց, որ հիմա միակողմանի զիջումներ անի, բա Ադրբեջանն ինչ ա զիջում։ Խառնում եք ամեն ինչ։ Բայց Ադրբեջանի մը հաղթող կողմն է։ Հա, որովհետև այդ իրավիճակը սարկես Նիկոլ Փաշինյանը, երկրորդը, որ դու Միքայել արեցիր, զիջեցիր։ Հաջորդ քայլը ի՞նչ է։ Հիմա ասեմ, Վերնաշապի կտուր տվեցիր, հաջորդ քայլը ի՞նչ է լինել։ Դե եթե հա։ Չէ, հա կոնկրետ, եթե ասեմ Վերնաշապի կտուր, դու ասես անմռունջ առանց բողոքելու Վերնաշապի կտ հանեցիր, տվեցիր, հաջորդ քայլը ի՞նչ է լինել։ Հաջորդ քայլին կարող է շատ բան ավելի պահանջել։ Անկասկած, այն ինչ որ հիմա Ադրբեջանն անում։ Բայց դու էլ ես հասկանում։ Իսկ եթե չտալու այլ ընտրանքն ավելի վատ է։ Որն է ավելի վատ։ Որ ասեմ շալվար, հիմա էլ շալվարը դու դանից վատը որն է։ Դե ասում եմ, ես կանխում եմ պատերազմը։ Ո՞նց է։ Ինքը ասում է, ես կանխում եմ պատերազմը, բայց ինքը խոստովանում է, որ երբեք պատերազմը այսքան մոտ չի եղել, ինչ որ ինչպես հիմա։ Պարոն Խաչատրյան, ի վերջո հիմա ինչ պետք է անենք այս իրավիճակում, ինչ կարող ենք անել, որ չի արվում։ Պատերազմը կանխելով չեն կանխում, երբեք չի եղել աշխարհում մի դե, որ զիջումով պատերազմ կանխես։ Չի եղել։ Մի օրինակ բեր։ Ես չգիտեմ նման։ Ես էլ չգիտեմ։ Բա ասում ես ինքը ասում է։ Պատերազմը կարելի է կանխել ուժեղ բանակով, ճկուն դիվանագիտությամբ եւ կաուն տնտեսությամբ։ Սանկին այդ երեք բանալիները։ Դրանց համար պետք է ժամանակ նաեւ։ Իսկ ինքը քանի տարի ժամանակ ունեցավ նոյեմբերի 9-ից հետո։ 4 տարվա ընթացքում ի՞նչ է արել։ Քանի հատ զորավարժությունը անցկացել Հայաստանի բանակը 4 տարվա ընթացքում։ Մեկը մի քանի օր առաջ էր ամուսնացել։ Կարդացել եք այդ մի քանի օր առաջվա զորավարժությունների նկարագրությունը։ Կարդացել եք թե ոչ։
Իհարկե։ Եվ ինչ էր ընդեղ գրած։ Սա երկրորդ։ Ինչ էր ընդեղ գրած։ Երբ Միացյալ Նահանգները Հայաստանում զորավարություն էր անցկացնում։ Չես կարդացել։ Կարդացել եմ։ Ոչ, ընդեղ գրած է crowd control։ Ամբողջի կառավարում, ասկան այդ զորավարժությունները ցույց ցրելու զորավարժություններ են։ Բաց հիմա կարդա, ինտերնետով, ա հիմա եթերում կարդա։ Crowd control, բանակը crowd control ամբողջի կառավարմամբ չի զբաղվում։ Ամբողջի կառավարմամբ զբաղվում է ոստիկանությունը։ Ոստիկանական զորավարժություններ են եղել։ Կամ գոնե mass-ամ ոստիկանական զորավարժություններ են եղել։ Պարոն Խաչատրյան, ես Նիկոլ Փաշինյանի փաստաբանը չեմ, եւ շնորհակալություն, ես Նիկոլ Փաշինյանի փաստաբանը լինեիք, այդտեղ չէի լինի։ Բայց հարցը, որ ասում եք վերջերս է եղել Eagle Partner, բացեք հիմա ինտերնետով, կարդացեք crowd control, ամբողի կառավարում, ամբողի կառավարումը բանակի զինված ուժերի գործառույթ չի, ոստիկանական գործառույթ է։ Էտա է զորավարժությունները։ Ոստիկանական զորավարժություններով բանակ չեն զորացնում, Ադրբեջանին չեն կանխում։ Իսկ արևմտյան զինատեսակներ գնելով է զորացնում են բանակը։ Այո, մինչև հիմա ինչ է գնվել։ Ֆրանսիայից Ցեզարները հակաօթային պաշտպանության։ Հասկացա, դրանք հասել են Հայաստան։ Գնվել են մատակարարման պրոցեսները բավական երկար։ Հասկացա, այ հենց լինի, խոսանք։ Լավ են արա, ճիշտ են արա, իհարկե։ Ո՞վ ասում որ վատ են։ Կարծում եք որևէ խոչընդոտ կլինի դրանց հասնել։ Չէ, բայց այսօրվա դրությամբ, այսինքն 4 տարի առաջ, 4 տարվա մեջ, լավ, պայմանագիր ակնքվել, նաև բաստիոն մեքենաների համար 4 տարվա ընթացքում 50-ը 4 տարի անցել, 4 տարի։ 4 տարին Ամերիկայի նախագահի մեկ ընտրաշրջանն է։ Իսկ Ադրբեջանն ինչքան զենք առը։ Ադրբեջանը քանի հատ զորավարժություն առը։ Թուրքիայի հետ, Թուրքիա, Ադրբեջան, Պակիստան։ Նույնիսկ բանան անցյալ տարի բազմազգ 20 երկրիչափ զորավարժություններ էին, կարծում եմ իրանք էին մասնակցում։ Կան համեմատելու չի, հասկանում եք։ Eagle Partner-ը, որը կրկնում եմ, crowd control-ը եւ բաստիոն մեքենաներն են, դրանցով դու չես կարող բանակը թզվացնել։ Նաեւ Հնդկաստանից են զենքեր, բինականները, ակաշները։ Շատ լավ։ Հիմա մի հատ համեմատի այդ ինչ որ գնվել է, չէ՞։ Եվ համեմատի ինչ կա Բաքվի ռազմավարի պուրակում։ Ինչ ենք կորցրել, ինչ են գնել։ Եվ մի հատ նայի ռազմական բյուջեն ինչքան է մեծացել, ուրեմն 20 այս տարվա 24 թվականի։ Դա ուրեմն ծախսերի մասը բյուջեի աճել էր 16%-ով։ Ոստիկանական բյուջեն աճել էր 18%-ով, բանակի բյուջեն աճել էր 6-7%-ով։ Հիմա ինչի մասին է խոսքը։ Հնարավոր է կանվաներ, որոնք մենք չգիտենք, ռազմական գաղտնիք են պարունակում ու չենք կարող իմանալ այդ գնումների մասին։ Դե ինչի մասին չենք կարող իմանանք, արի չխոսենք։ Ակնհայտ է մի բան։ Զորավարժություններ չեն արվել, ակնհայտ է մի բան, որ կորցրած զինվորական ռազմական արսենալը չի վերականգնում։ 4 տարի է անցել, կրկնում եմ, 4 տարին Ամերիկայի նախագահի մի ընտրաշրջանում։ Պարոն Խաչատրյան, օրեր առաջ Եվրամիությունը հայտարարեց, որ սկսում է վիզաների ազատականացման գործընթաց, եւ նաեւ Խաղաղության հիմնադրամից Հայաստանին կտրամադրեն օգնություն, կարծես թե Հունգարիան հանել է իր վետոն այդ որոշման վրայից։ Հիմա դատելով այս ամենից կարող ենք եզրակացնել, որ Նիկոլ Փաշինյանի արտաքին վեկտորի փոխելու քաղաքականությունը որոշակի արդյունքներ է տալիս։ 10 միլիոնով։ Նախ է 10 միլիոնը, այսպես կոչված non-lethal arms, այսինքն ոչ մահացու սպառազինություն։ Այո։ Ինչ հայանից ներկայացնում, ես գիտեմ, բայց վստահ չեմ, որ կարող եմ դրա մասին եթերում խոսել։ Կարծեմ դա գաղտնիության ռեժիմի տակ է։ Բայց դրանք ոչ մահացու զինատեսակներ են։ Ոչ մահացու զինատեսակներով չես կարող ոչ միայն հաղթել, այլև քեզ պաշտպանել։ Լավ բան է, որ տարադրվել են, շատ լավ բան է, բայց դա ընդհանրապես 10 միլիոն է։ Իսկանդերների գինը շատ-շատ ավելի մեծ էր, շատ-շատ ավելի մեծ էր։ Մյուսը, վիզաների ազատականացման բանակցությունները կսկսեն։
ինչքան կտևեն, ինչով կավարտվեն, դեռ հայտնի չի։ Լավ, մենք այնտեղ ասենց որ ասում են, դես բլրականացնես, ջուրը կտեսնես։ Բայց քանի դեռ բլրակը չես անցել, ջուրը չես տեսա, պետք չի բոպիկանալ։ Հա։ Հիմա Նիկոլ Փաշինյանն ասում էր, ես պատրաստ եմ, Հայաստանը պատրաստ է Եվրոպային լինել այնքան մոտ, ինչքան Եվրոպան քույլ կտա, կցանկանա։ Ապրիլի 5-ին Եվրոպան ասեց, մենք Հայաստանի հետ մեր հարաբերությունները կառուցելու ենք ՍԵՊԱ-ի վրա։ ՍԵՊԱ-ն կնքվել է, այսինքն համապարփակ եւ ընդլայնված համագործակցության համաձայնագիրը, կնքվել է 2016 թվականին։ Նիկոլ Փաշինյանը դրա հետ որևէ առնչություն չունի։ Որևէ առնչություն չունի։ Այսինքն Եվրոպան ասում է 2016 թվին ինչ կնքել ենք, դա էլ կա։ Առանձին զրույցների ժամանակ ասում են հենց այդքան արեք, հետո ավելի մասին կմտածենք։ Ինչ որ խոսել արտաքին վեկտորի փոփոխության արդյունքների մասին շուտ է էլի։ Անից բացի Եվրոպմիությունն ինքան անվտանգային համակարգ չի։ Դա առևտրատնտեսական, քաղաքական, քաղաքատնտեսական համակարգ։ Իսկ ներկա անվտանգային համակարգը, որում ենք գտնվում, ենք արդարացրել է իրեն։ Մինչև 2018 թվական արդարացրել էր։ Իսկ որն էր պատճառը, որ 18 թվականից հետո չարդարացրեց։ Դե գիտեք, այն կողմում ոչ մի բան չփոխվեց, փոխվեց մենակ ստեղ։ Այսինքն անձի փոփոխությունով պայմանավորված կարող էր անվտանգային կառույցը իր քաղաքականությունը փոխել։ Անձի չքաղաքական, անձի վարած քաղաքականությամբ։ Բայերք։ Բայ եթե ելեն կնեմ ասում, եթե դու գալիս ես եւ քո առաջի բանը լինում է այդ կազմակերպության գլխավոր քարտուղարին պետական ծառայգույն անցագործության մեջ մեղադրելը, հետ քաշելը, այսինքն իրան հետ կանչելը, առանց քո գործընկերների հետ համաձայնեցնելու, հետո էլ sense կապրիզներ մանը կամակոր երեխայի նման արքելափակում ես գլխավոր քարտուղարի նշանակումը։ Բա ի՞նչ ես ուզում։ Ի՞նչ ես ուզում։ Այսինքն նաև մենք ենք մեղավորը, որ Ռուսաստանը կամ ՀԱՊԿ-ը մեզ չօգնեցին, երբ մեր վրա հարձակում տեղի ունեցավ։ Դա հարաբերություններ են, որոնք այս իշխանությունների օրոք ոչ թե զարգացան, այլ ավելի վատթարացան։ Բայց պատերազմի ժամանակ ո՞վ էր զենք տրամատակարում Հայաստանը։ Իսկ 2022-ին, երբ որ ջերմուկում էին ադրբեջանական զորքերը։ Հասկացա, 2020 երբ է դա եղել։ 2022 թվականի սեպտեմբերի 13-ից։ Իսկ 2022 թվականի փետրվարին Հայաստանը ո՞նց քվեարկեց մակում հակառուսական բանաձևին։ Բայց դրանից պայմանագրային պարտավորությունները չեն փոխվում, պարոն Խաչատրյան։ Համաձայնան։ Չեն փոխվում, ճիշտ ես ասում, այլ ընտրանքը ո՞րն է։ Իսկ ո՞վ օգնեց։ Այսինքն քննարկումի մեջ է իշխանությունը կարծես։ Եվ գթելա ինչ որ բան։ Չգիտեմ։ Ինչ է հիմա ադրբեջանցի ջերմուկում։ Չէ, ես էլ Ռուսաստանի բանը փաստաբանը չեմ, ինչ ճիշտ ասկաց։ Ես նաև ռուսների այդ հանդիպումների ժամանակ շատ ավելի խիստ բաներ եմ ասում, քան թե կարող եք ենթադրել։ Բայց կա իրականություն։ Լավ, իրականությունն է նաև, որ դու ՀԱՊԿ-ի այդ, որը քո լավից վատից քո անվտանգային համակարգն է, հարաբերությունը այդ փչացրել ես։ Հանգամանք 2 նույն Եվրոպան ինչ է ասում, Տոյվո Կլարը, որը բարեբախտաբար գնաց, ինչ էր ասում, ասում է Թուրքիան ունի պատմական առաքելություն ցեմենտելու իր առաջնորդող դերը տարածաշրջանում։ Որ դուսքան Եվրոպան, որտեղ Տոյվո Կլարը աշխարի վերջին մարդը չի էլի, եւ Եվրոպայի վերջին մարդը չի, մարդը ասում է Թուրքիայի պատմական, Թուրքիայի առաջնորդության ցեմենտումը, բառացի ասում եմ, խոսել է Անտալիայում դիվանագիտական ֆորումի ժամանակ։ Հիմա դրա հետ մենք պի համաձայնվենք։ Մենք պի համաձայնվենք, որ տարածաշրջանի առաջնորդը Թուրքիան լինի, թշնամի Թուրքիան։ Թշնամի ոչ թե պատմական, այլ այսօր սահմանը փակ պահելով, սահմանը փակ պահելը, շրջափակումը, դա թշնամական, ռազմական, պատերազմական գործողության համարժեք թշնամական ակտ է։ Համաձայնել ենք դրան։ Այդ Նիկոլ Փաշինյանը, որ ասում է, ես Բելարուս չեմ գնա, որովհետև իրանք պոլոնեզներ են, մատակա արա Ադրբեջան, այդ էլի 3-4 օրը պարզ չդարավ։ Ինքը դա արեց, որպեսզի այդ Արադ Միրզանը գնացի Խանովսկայի գրասենյակ։ Բա Թուրքիան ինչ արե Հայաստանի դեմ, ինչի՞ է գնացել Էրդողանի երթմնակալությանը,
Եվ իրան դիտմամբ նստացրել են Փաշինյանի ներողություն Ալիևի հետևում, որ Ալիևի ծոծորակը տեսնի։ Այդ այլ ընտրանքը։ Խոսքի մեջ այլ ընտրանքը գեղեցիկ անչում։ Նույնը տնտեսական արծասում են, մենք գնում ենք դիվերսիֆիկացիային։ Դիվերսիֆիկացիան շատ ճիշտ բան է, շատ ճիշտ բան։ Անկախ նրանից քաղաքական դու քո հիմնական պարտները ինչ հարաբերություն ունես կամ բնական խոչընդոտներ, բնական աղետներ օրինակ, կա տարտարյութի տատանում։ Իհարկե պետքա դիվերսիֆիկացնես, բայց մեր կախվածությունը Ռուսաստանից երբեք այսքան մեծ չի եղել, ոնց որ այսօրը։ Բա այլ ինչ փնտրտուքի մասն եք խոսում։ Նորից վերադառնալով Ադրբեջանի պահանջներին, դուք նաև Ադրբեջանի պահանջի կատարում եք համարել սահմանադրության փոփոխությունները։ Դրա հետ համաձայնվել է Փաշինյանը։ Դրա հետ էլ է համաձայնվել Փաշինյանը, Մինսկի խմբի լուծարման հետ էլ է համաձայնվել Փաշինյանը։ Ուղղակի ես ինքը ինչ ասում, ասում եմ, որպեսզի վերջապես Փաշինյանը հասկանա, որ ժողովրդի համբերությունը անվերջ չի, եւ բոլոր այդ դժգոհությունները կուտակվում են իրար վրա եւ կարող է ուղղակի փոքր մի հատ փետուր կոտրի ուխտի մեջ, որպեսզի ինքը չասի, դե գիտես, պետք է զիջման գնանք, որ քաղաղություն լինի, ինքը մոգոնեց իր իրական Հայաստան, պատմական Հայաստան եւ այլն։ Եվ ահա այդ սոուսի տակ ինքը տանելու է սահմանադրության փոփոխության, որը իր մեջ կներառի Ալիևի պահանջները։ Նմանապես եւ Մինսկի խմբի հետ կապված, որ ազգային ժողովը ասում էր, իսկ ի՞նչ էր Մինսկի խումբը, դա բլեֆ էր Մինսկի խումբը, դանով էլ ինքը հողա նախապատրաստում, որ Ալիևի մյուս պահանջը կատարի՝ դիմել Մինսկի խումբը լուծարելու համար։ Այո, ինքը Ալիևի բոլոր պահանջների առաջ ընկրկել է։ Իսկ միջանցքը ինչու, Զանգեզուրի միջանցքը կոչեցված է, ինչու չի տալիս։ Դե լայլ հավանաբար ամեն ինչ մի այլ պահի, կամ էլի եմ ասում, հասկանում եմ, որ այդ վերջի փետուրը կարող է կոտրի դավի մեջ կա։ Բայց դեռևս տարի ու կես առաջ ինքը ինչ էր ասում, ասում էր, դե ընդամենը մի 47 կիլոմետր բան է, դրա համար ֆիտոսանիտարական սերտիֆիկատ չենք պահանջելու։ Նախ ուրիշ հարց ասեմ, ի՞նչ է միջանցք, միջանցքի սահմանումը ո՞րն է։ Միջանցքը պետք է, ինչքանով որ ես գիտեմ, չվերահսկվի տվյալ պետության կողմից, որի տարածքով անցնում է, տրամաբանությունը դա է կարծում։ Ձեզնից բացի տես բան գիտի մեկ էլ Նիկոլ Փաշինյան, որովհետև միջանցքի նման սահմանում գոյություն չունի։ Միջանցքը երբեք կապված չի սուվերենիտետի հետ։ Կա օրինակ տրանսկասպյան միջանցք, սկսում է Չինաստանից, անցնում է Ուզբեկստան, Ղազախստան, Ղրղստան, երբ ճանապարհի այն հատվածը, որը անցնում է Ուզբեկստանով, ինքը Ուզբեկստանի ամբողջական ինքնիշխանության տակ է։ Այդ դեպքում ինչ են խորշում միջանցք վարից։ Հա, որովհետև ինքը ուզում է ասի, միջանցքը, ոնց որ դուք նշեցիք, ինքնիշխանության հետ է կապված, բայց ճանապարհի երկու եզրին հայկական դրոշներ կան, հետևաբար դա միջանցք չի, դա ճանապարհ է, բայց ազատ երթևեկի ռեժիմը, որը պահանջում է Ալիևը, նշանակում է, որ Հայաստանի ինքնիշխանությունը այդտեղ սահմանափակված է լինել։ Իսկ ինչպես պետք է դա կոչենք, եթե ոչ միջանցք։ Կոչեք միջանցք։ Կոչեք միջանցք, բայց դա մի կապ է ինքնիշխանության։ Որովհետև միջանցք եւ ինքնիշխան միջանցք դրանք տարբեր բաներ են։ Նույն Քիվեստում Լեռնային Ղարաբաղի Հանրապետության լղիմ սահմանով եւ Լաչինի միջանցքի դիմաց Հայաստանն այո Ադրբեջանին տրամադրում էր ինքնիշխան միջանցք, բայց այդ ինքնիշխան մագդիրը կծված էր Ղարաբաղի եւ Լաչինի դիմաց։ Հիմա ինչի դիմաց ենք տրամադրել։ Ուցե խաղաղության պայմանագրի, որի բովանդակությունը ի՞նչ է լինելու։ Չգիտեմ։ Բա որ չգիտեք, այդ ո՞նց է խաղաղության կոչում։ Դուք ասացի ինձնից ավելի լավ եք ասում։ Ես դրա համար եմ ձեզ ասում, խաղաղության պայմանագիրը, լավ, խաղաղության պայմանագիր։ Որևէ խաղաղության պայմանագիր ասեք, պատմության, համաշխարհային պատմության մեջ, որը գիտեք։ Խաղաղության պայմանագիր։ Մի հատ խաղաղության պայմանագիր աս։ Օրինակ Թուրքմենչայինը։ Թուրքմենչայի պայմանագիրը Ռուսաստանի համար հաղթանակ էր, Իրանի համար պարտություն էր Պարսկաստանի համար։ Լավ։ Էդ այն խաղաղության պայմանագիրը, որը մենք ուզում ենք։ Այսինքն ամրագրել մեր պարտությունը։ Գոնե Թուրքմենչայի պայմանագրով վստակ նշվում է Իրանը, ժամանակ Պարսկաստանը ինչ ազիճում Ռուսաստանին։ Ստեղ դա էլ չկա։ Ադրբեջանի ախորժակը ամեն զիջումով ավելի մեծանում է։ Վերադառնալով սահմանադրության փոփոխությանը, պարոն Խաչատրյան, եթե չեմ սխալվում,
Սամանդրական բարեփոխումների խորհրդում նաև խորհրդարանական ընդդիմությունը կարող է ներկայացուցիչներ ունենալ։ Սակայն դուք չեք ուղարկել ձեր ներկայացուցիչներին։ Ինչն է դրա պատճառը, չեք ցանկանում ուղարկել ձեր ներկայացուցիչին այնտեղ եւ վերահսկողություն ունենալ որոշակի կամ առաջարկություններ անել, որպեսզի ձեր բնորոշմամբ վատ կամ հակապետական բաներ չտեղի չունենան։ Այսինքն դու կարծում ես, ընդեղ լինելով կարող ես կանխել այդ ամենը։ Իսկ կարծում եք չլինելով կարող ենք։ Չէ։ Բայց եթե լինելով էլ չես կարող, չլինելով էլ ինչի իմաստուն է լինելը։ Լինելով կկարողanak հարցեր բարձրացնել։ Դե լավ, բարձրացրեցինք այդ։ Հիմա էլ եմ բարձրացնում եմ այդ։ Այդ դեպքում խորհրդարան ինչու գնացիք վերցրեցիք։ Որովհետև խորհրդարանը քննադատելուց բացի նաև առաջարկություն ներկայացնելու տեղ։ Խնդիրները վերհանելու տեղ։ Իսկ համանդրությունը ինքը քաղաքական դիրքորոշում։ Մեծամասնությունը ունի մի քաղաքական դիրքորոշում։ Կողմես դեմես, հելո։ Մյուս ընտրություններին մեծամասնություն ըղի քո օրակարգը առաջ դրանք համատելու չեն։ Կարծիքներ են հնչում, որ եթե մանդատները վայր դրվի, ազգային ժողովը պետք է լուծարվի, արդյոք կա նման օրենք կամ նման կարգավորում, եթե ընդդիմությունը վայր դնի մանդատները։ Այդ կարծիք հայտնի։ Ես կարծեմ դա պետք է այդ հարցը տալ կարծիք տվողին, նման կարծիք հայտնող։ Ես Էդմոն Մարուկյանից եմ լսել նման կարծիք, իր եթերներում ասել է թող վայր դնեն մանդատները, այդ դեպքում կառաջանա ճգնաժամ եւ ո՞վ ասես կառաջանա ճգնաժամ։ Հա, Էդմոն Մարուկյանը ասաց, ապրինք, չկա տենց։ Այսինքն Ղարաբաղը տվեց, ճգնաժամ չառաջացավ, թուրքերը մտան ջերմուկ, ճգնաժամ չառաջացավ, հենց Արթուր Խաչատյանը մանդատը դնի, ճգնաժամ կառաջանա։ Բանել Էդմոն Մարուկյանն ասելու է թող նախկինները չառաջադրվեն, որպեսզի նոր մարտիկ լինեն, ասկն իր համար տեղ է ուզում բացի։ Եվ Էդմոն Մարուկյանն է մնացած բոլոր այդ մարտիկեն, ովքեր փորձում են հակաիշխանական շարժումը շրջել, պատտել, դարձնել հակախորհրդանական անդիմության շարժում։ Ես եմ մի անգամ փողոցում մեկը մտեցավ, ասեց համնադրությունը տես բանա պահանջում, ասեց եթե ստեղ մի մանա մի կես ժամ ստեղ կլինեք, ազգային ժողովի դիմացներ։ Ես ազգային ժողովից ձեզ մի հատ համանդրություն կբերեմ, ու միասին արեմտքում շատ ընդունված է ավետարանչական աստվածաշնչային ընթերցանումները, ասենք մենք միասին ցեղ հիմա բան կանենք։ Համանդրական ընթերցում կանենք, մի հատ դուք ինձ ցույց տվեք, որտեղ է այդպես բան գրած։ Եվ Էդմոն Մարուկյանի եւ մնացածների փորացավը, ովքեր այդ նարատիվի մեջ են, լրի ուրիշ է։ Իրանք Նիկոլ Փաշինյանի թեզերն են կրկնում։ Խոսեցիք նաև շարժումից, հիմա ինչ փուլում է Տավուշը հանուն հայրենիքի շարժումը։ Իշխանությունն ասում է, որ մարել է արդեն շարժումը։ Ուզում եմ իմանալ, ինչ փուլում է գտնվում, վերադասավորումների փուլ է թե։ Այո։ Մարկ Տվենի խոսքերը, եթե մեջ բերեմ, ասում է, մահվան մասին լուրերը խիստ չափազանցեցված են։ Չէ, իշխանությունը թող ժամանակի չուրախանա։ Շարժումը այսօր, այո, վերադասավորման մեջ է, այո, նախապատրաստական աշխատանքների մեջ է, եւ հավանաբար այդ Eagle Partner-ն էլ հենց դրա համար են արել, որտեղ իրանք ավելի շատ այդ շարժումից եւ մնացյալ ընդդիմադիր շարժումներից են վախենում, քան թե Ադրբեջանից։ Շնորհակալ եմ, պարոն Խաչատրյան, հետաքրքիր հարցազրույցի համար։ Շնորհակալ եմ մեզ դիտելու համար, շարունակեք հետևել հետքին եւ բաժանորդագրվեք հետքի YouTube-յան ալիքին։